Բարևոր ձեզ, հարգելի հայրջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ ամեն ինչ նորմալ, փառք Աստծո, կերս օրերը Քրիսմասը անցկացրեցինք, շատ հաճելի էր ուտել, խմել հարազատների հետ, ընկերների հետ եւ այլն եւ այլն, եւ այսօր աշխատանքային օր։ Աշխատանքային առավոտը վերջացրեցի, հիմա մի փոքր ժամանակ կա իրար հետ կշփվեմ, հետո կշփենք, հետո ես կշարունակեմ իմ աշխատանքը։ Ուրեմն Ժորժ ջան, աննախադեպ եթեր, ես եթերը անում եմ, որովհետև կարծում եմ կարիքը կա։ Սա երևի կարևորագույն եթերներից մեկը կլինի այս տարվա, որովհետև այն բաները, որի մասին պարոն Փաշինյանը խոսած անցած քանի օրվա ընթացքում, նրա եթերը երևի նայել եք, դրանից հետո պատասխան եկավ Արցախից, հետո նորից խոսած Փաշինյանը, հետո նորից խոսած, հետո պատասխան եկավ հների կողմից, ավելի ճիշտ Քոչարյանի կողմից, ավելի սպասելի էր, որ Սերժիկ ինչ-որ բան աներ, բայց դե պարզվեց, որ ինչպես են, որ ասում սկզբում պատկերացնում էինք, այս ամեն չարիքի հետևում հենց կանգնած է ինքը Քոչարյանը։ Հիմա կբացատրեմ, թե ինչի մասին է խոսքը, թե ինչի Փաշինյանը այդ ձևով իր քայլը արեց, թե ինչի Արցախից այդ պատասխանը եկավ և թե ինչի Քոչարյանը արձագանքեց այս ամեն ինչի։ Սա ասած ռուսը նավոդկա էր, սա Փաշինյանը հենց ինքը ասաց, որ ես խոսակցության ժամանակ որոշ բաներ ասել է եւ ասում է, որ բացահայտի, թե ինչի ինչուց է։ Եվ հակառակ կողմը եւ մնացած մասերը իրենց սпасել չտվեցին մի անգամ, իսկ իրենց պատասխանով բացահայտեցին իրենց դեմքը, իրենց վիճակը, պոզիցիան եւ այլն եւ այլն։ Ուրեմն Ժորժան, տեսեք Փաշինյանը ելույթ ունեցավ ու մի քանի հատ թեմա կար, դրանց մասին հարց տվեցին, խոսած եւ այլն եւ այլն։ Որոշ բաներ կա, որ խոսած դրա շատ կարևոր չէր, ասենք, եթե կարևորության աստիճանի վրա դնենք, որոշ բաները շատ կարևոր էին։ Որոշ բաների հետ համաձայն էի, որոշ բաների հետ այդքան էլ համաձայն չէի։ Ուրեմն բերեք խոսանք հիմա կարևորների մասին։ Կարևորագույնը այդ հարցազրույցի մեջ նաև որ Փաշինյանը ասաց, որ 2016 թվականին ուրեմն դիվանագիտական մի հատ մեծ վրիպում ա եղել, որի ընթացքում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ են ներկայացվել փաստաթղթեր, ընդ որում Հայաստանի կողմից եւ քոչվորների եւ Ռուսաստանի եւ այլն, որում ուշադիր լսեք, որում նա ասում է, երևի մոռացել են, որ գրանցեն, որ Արցախը կարգավիճակ պետք է ունենա։ Եվ սրանով հանդերձ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը այդ փաստաթղթերը ընդունելա եւ արձանագրելա, որ Արցախը, Արցախի հակամարտությունը եւ խնդիրը Ադրբեջանի ընդհանրական տիրույթում ալինելու այդ հարցի լուծումը։ Սա ասաց, ունդեղ ասաց, որ շատ բաներ կա, չեմ ուզում եւ չեմ կարողանում ասեմ, ուղղակի ասաց, սա սենց է պատահական, երևի սենց բան է եղել, մոռացել են գրեն եւ այլն եւ այլն։ Սա իմ համար շատ հետաքրքիր էր, որովհետև դրանից հետո ոչ մեկի չտեսա դրա մասին խոսալուց, ընդհանրապես, ոնց որ ոչ մեկ չի լսել, չի հասկանում, ասենք, այդ Փաշինյանը ինչ են ուզում հասկանան, թե չեն կարողանում, թե ոնց։ Մարդը բերանացի ասում է, հասկանում եք, ասում է, դավաճանություն է տեղի ունեցել, բառացի ծախել են Արցախը։ Այդ մարդը էլ ոնց ձեզ գա բացատրի, ասի, որ ընդեղ միտու չի ասելու, ու միտումնավոր չեն գրել, որովհետև ասենք պետք է բռնեն, հասկանա, ոնց, ինչ նոր կասի, sense միտումնավոր, այդ միտումնավորն էլ ինչ պետք է իմանաս։ Ասի մոռացել են։ Շատ դժվար բան է ապացուցել, դրա ձևն էլ կա, դրա մասին էլ խոսանք, ուղղակի sense բան է կատարվում, ուրեմն ամենահայաստանի եւ Արցախի համար ամենակարևոր
հաստատություն, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ է գնալու, մոռանում են, գրանցեն, որ Արցախը կարգավիճակ, անկախ կարգավիճակ գոնե պետք է ունենա, հլը չեմ ասում Հայաստանի, որի հետևանքով ՄԱԿ-ը ընկալում է եւ նայում է հարցին, որպես Արցախ Ադրբեջանի մեջ։ Ուրեմն ես ձեզ ասեմ, Ժորժ ջան, սրանից ավելի պարզ իմ համար չէր կարող լինել։ Արցախը ծախել են։ Իսկ թե ով է ծախել, ոնց ապացույցը փողի մեջ է, փողի հետևից պետք է գնան։ 2016 թվի մասին է խոսքը, Սերժիկի ժամանակ։ Թուղթը ներս են տվել առանց կարգավիճակի մասին խոսալու։ Նա 16-ից հետո, ով որ ահռելի գումարներ է ստացել ինչ-որ հաշվի համարների վրա, Կայման կղզիներ կլինի, Մոնակո կլինի, դրան հետևելապես եւ հենց տեսակ գտնեն մեծ գումարները, կգտնեն թե ով է ծախել, թե հետևում ովքեր են կանգնած, ստեղ կթվա թե պարզ է, թե Սերժիկն է, որովհետեւ 16 թիվ Սերժիկ, բայց Քոչարյանի ասուլիսը միանգամից Փաշինյանից հետո ցուցադրում է, որ առնվազն ոչ միայն Սերժիկն է եղել դրա հետևում, այլ նույնպես Քոչարյանը այնտեղ երևի ավելի մեծ ասելիք է ունեցել, քան Սերժը։ Թե դա այդպես է, այդպես չի, դա պետք է պարզվի իհարկե, սա ենթադրություններ է ինքողից, կողմից, որը հիմնված է նրանց քայլերի վրա։ Ասենք Փաշինյանի այդ զրույցից հետո Քոչարյանի միանգամից ելույթ ունենալը, ներս գալը, ասենք դա ինձ հուշում է, որ սա պատահականություն չի։ Մենք շատ լավ գիտենք, որ Քոչարյանը ոչ մի անգամ են, ասել ռուսը աչոկներ չի կարողանում հավաքի, ոչ հայրենա լավ խոսում, ոչ պատասխաններինա կարողանում շատ լավ հարցերին պատասխան տա, հետո շատ հարցեր կա, որ նախորդ գիտի կամ գալու են տան, ասում դրանց մի կանչեք, չեն թողնում, գիտի, որ ասենք ինքը իր հենց իր ասածն եմ ասում, նա գործադիր մարդ է, օրենսդիր չի, խոսալու, մտածելու, ասենք այդ իրան ասես սենց արա, ինքը գնա անի, կամ ինքը որոշի սենց ու գնա անի, ինչ ժողովրդավարություն, ինչ բան։ Ուրեմն նորից կրկնեմ, Փաշինյանը ասում է 16 թվականին պատերազմից առաջ մի հատ, դրանից հետո երկու հատ, 3 անգամ փաստաթուղթ է ներկայացվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որում մոռացել են նշեմ, որ Արցախը ինչ-որ անկախ կամ ինչ-որ կարգավիճակ պետք է ստանա, մոռացել են, դուք դա ինչ ռեալ է, այդ մարդը ասեց մոռացել են, պարզ է, որ չի կարող ասի, ես ինչն արա, ես ինչ չդա, ոչ ապացուց կա դեր փաստոր են, ոչ հենց հարցեր պետք է լուծվեն, բայց դուք կարծում եք Հայաստանի եւ Արցախի համար ամենակարևոր հարցերում մոռացել են 3 անգամ տարբեր ժամանակներում, տարբեր փաստաթղթերում Արցախի մասին նշել, ծախել են։ Պետո ջան, գնա վերև բաց։ Սուրի ջան, գնա։ Պապայից անդրեք, պապայից այն անդրեք, համանամով պապոտում ասեմ։ Գնա վերև, այսա պապան գնա։ Վազի գնա։ Հազար ներեգություն, Ժորժ ջան, տղասեր, ներխուժեց իմ տիրույթ։ Ուրեմն պատահականություն ստեղ չի կարող լինի, ստեղ ես չեմ հավատում այդ հեքիաթներին, որ կարող է ինչ-որ սխալվել են, ես հիմա չգիտեմ, որն է ավելի վատ սխալվելը, որ ասենք այդքան ինկոմպետենտ դիվանագետներ, որ ես հարցում սխալվեն, թե ծախելը, բայց իհարկե հասկանում ենք, որ ստեղ ուրիշ վարիանտ չկա, էլի ասած ռուսը, ես ասած ռուսը, ասած ռուսը կրկնում եմ, որովհետև հեսա ռուսի մասին էլ ենք խոսալու։ Ուրեմն ծախել են Արցախը, ես դա ասում եմ, ոչ թե գիտեմ ով է ծախել, ես դա ասում եմ հիմնվելով Փաշինյանի ասացների վրա, ու ես 1% գետ չեմ կացկացում Փաշինյանի ասացների վրա։ Փաշինյանը բերեց դա հանրություն, ժողովուրդ բերեց ինձ, որպես վարչապետ բերեց, նա չէր կարող դրանից ավել ասել, բայց դրանից ավելը մերն է, որ մենք հասկանանք եւ իրար հետ քննարկենք եւ հասկանանք ինչ է կատարվում։ Արցախը ձեզ ասում եմ,
Արցախը ծախել են։ Ծախել են հները։ 16 թվականի այդ թղթերով ամրագրել են նրա արքու վաճառքը։ Տեսեք Ժորժ ջան, sense բան է կատարում։ Եթե դուք ինչ որ մեկը ձեզնից հեռու խարդախ ձևով ուզմա ինչ որ տանը տիրանա, բնակարանի որ գնամ մտնի ներս ասի ես դուրս չեմ գալու, ոստիկանները գալու են հանեն, բայց եթե ինքը գնա մի հատ դատավորի կաշառք տա, թղթերը ձևակերպի, որ այդ տունը իրանն է, գնա մի հատ էլ այդ տնային կառավարչությունում գրանցի, որ ինքը տեղ 2-3 տարի ապրել է կաշառքով, փաստաթղթերով կգա ու կասի, գիտեք ինչ կա, այսին տունն է, դուրս եկեք, մեջի ապրողներին կհանեք քցի դուրս, եթե դուրս էլ չգան ոստիկանությանը կան չի կասի, եկեք հանեք ու կգնա կնստի, այսինքն այդ տան առնելը, ծախելը, չի կատարում այդ ֆիզիկական տիրույթը, որ գալի բռնում, հանում են ասել, այլ կատարում այն, որ կաշառքը տվեց, ձևակերպել են։ Ծախելը Արցախի, այն չէր, որ եկան պատերազմով մտան ներս կռիվ, էդի հետո ֆիզիկական ստիս բաներն էր համեմատ այդ ծախելու առումով։ Ծախելը նույնը այն ժամանակ, երբ ու ասենք փող ես վերցնում ու չես գրանցում, ինչ որ կարևոր բան, որը պետք է գնա աշխարհի ամենակարևոր կառույց ու ընդեղ արձանագրվի։ Հետո ասես, բայ մոռացա։ Պատկերացնում ես, ասի ես մոռացա գրեմ ընդեղ, որ Արցախը պետք է կարգավիճակ ստանա։ Ես այդ հեքիաթներին չեմ հավակում, հավատում, հորդորում եմ ձեզ, դուք էլ մի հավատացեք։ Փաշինյանը այսքանով մեզ արդեն ասեց, որ Արցախը ծախել են։ Մենք ասում էինք, որ ծախել են, գիտենք Սերժիկը ընդեղ 5 միլիարդ, 6 միլիարդ են Բելարուսի անասունի հետ նստած խոսում էին, չէ՞ հիշում եք այդ ձենը կա, այդ voice-ը, բայց մենք չգիտեինք, ասենք, ոնց են ծախելու, հասկանում եք, ասեցի այդ ֆիզիկականը դա ծախելու մեջ չի մտնում, ստեղ ծախելու բան չկա, պատերազմ մի քանի հազարատ ոչ որ ամահացել բանը, ստեղ ծախելու բան չկա, ծախելը արումա ախորմլյած այդ ֆորմալ ժամանակ, երբ թղթերը ձևակերպում են, ու այդ ժամանակ ծախվելա 2016 թվականին, ծախվելա դրանից առաջ վստահեմ, երբ Արցախին հանել են սեղանից, երբ սեղանի վրա եղելա Հայաստան, Քոչվորստան, Արցախստան և Արցախին հանել են արանքից, պատկերացնում եք ինչ-որ սուվերեն կանք ունեցող ու անկախ ուզեցող ու լինել մի հատ երկիր, որ նստում խոսումը հանում են իրան, ասում են դու գնա մենք քո տեղը կխոսանք, ինչ հատ տեղ կատարվում, դա մի տեսակ ծախելա, բայց ես 16 թվականին է սա ուղակի վստահ եմ ասում, ես չեմ կացկացում, որ ստեղ տրանսակցիա եղել, փողերի հարցա, հորդորում եմ պատկանում Արմիններին, Փաշինյան ինքը շատ լավ գիտի, հետևեք փողը 16 թվականի շրջանակներում, որտեղ հանստե, ինչքան հանստե, ում հաշվին, ու կտեսնեք, թե ով է ծախել Արցախը։ Իհարկե մենք շատ լավ գիտենք, երբ ծախում են, ինչ-որ գույք, ինչ-որ երկիր, հիմա բնակարան ասենք, ու դա խարդախ ձևով անում, դա միայն և միայն հնարավոր է շտկել, եթե հիմքը գտնում ես, եթե գտնում ես ով է կեղծել, կաշառքը փողը ոնց է տվել, երբ է տվել, ապա ցույցները գա, պարզվում է, որ այդ մարդը իրավունք չուներ ընդեղ գար, կեղծիքա ու հանում են, ու իր տիրոջը բերում են, դնում են տեղ։ Հիմա Փաշինյանը չի ասում, կեղծել են, վերջացավ, մենք Արցախը կորցրեցինք, Փաշինյանը ուրիշ բան արձանագրում, ասում ես արձանագրում են, որ դա եղել է, ու բերեք արձանագրենք, որ հիմա նա պայքարա տալի, որ դա կերտի, հետ բերի, ճիշտ ուղության վրա դնի, ու որոշ հներ, ստեղ հոգևորված հելան ասեցին, տեսեք Փաշինյանը ասում է Արցախը քոչվորներին, ոչ, սիրելիներս, հարգելիներս, այդ մարդ ուղակի փաստագրեց, բացի դրանից ժողովրդին, դա իմ համար ուղակի ասում եմ, հետաքրքիր է, որ ոչ մեկ դրա մասին չի խոսում, չեմ հասկանում, գլխի չի ընկել, ոչ մեկ, ժողովրդին բերանացի բացատրեց, որ 16 թվականին ծախել են հողերը, Արցախը ծախվել է 16 թվականին, հիմա սպասենք հաջորդ քայլերին, սա շատ դժվար մի հատ սիտուացիա է Փաշինյանի համար, որովհետև ստեղ Փաշինյանը չի պայքարում ինչ-որ Սերժիկի կամ Ռոբիկի դիմաց, դա արդեն պայքարել ու ջարջախել է, հունիսի 20-ին վերջացան հները, սա բազմից ես ասել եմ,
Փաշինյանը հիմա պայքարում է ռուսի դիմաց։ Որովհետև Արցախը ծախելուց չեն ծախել միայն քոչորներին։ Արցախը ծախելուց բաժանել են ռուսի ու քոչորների միջև։ Ռուսի դիվանագիտությունը եւ իր կաշին բրկելն է նրա մեջ, որ ես ինձ կվերցնեմ, եթե ձեռ տա, ասենք իմ կաշին բրկելու Թուրքին եմ կտամ, կամ կգիսեմ Թուրքիա։ Ու խոսքը չի գնում քոչորների մասին, նրանց մեծ ախոր մասին։ Հիմա Փաշինյանի պայքարը դրա մեջ է, որ բրկի Արցախը հայկական պահի ու ինքնորոշման ուժը ինտերնացիոնալ օրենքներով կարողանա գոնե այդ դրվակով հետ բերի Արցախը։ Որովհետև ձեզ ասում եմ, Ջորջ ջան, նորից ասեմ, Արցախը ծախել են։ Եթե մենք կարծում ենք Արցախը մերն է, ապա ես ձեզ ասում եմ, ֆորմալ հարցերով ծախած է Արցախը։ Այդ մարդը բերանացի ասեց։ Հիմա մնում է հետ բերենք, ձևեր կա։ Հիմա մնում է այդ ձևերով ճիշտ քայլենք, պայքարենք ոչ միայն, ասենք այդ Ղարաբաղսկի կլանի դիմաց, պայքարենք Թուրքի ու Ռուսի դիմաց դիվանագիտական առումներով։ Թղթերը ֆորմալ ձևով, ճիշտ ձևով դասավորենք ու հողերը հետ վերենք Արցախի ժողովրդին։ Այս վերջին հաշվով այո, Արցախի ժողովուրդն է որոշելու, հա թե չէ, այստեղ թե այնտեղ։ Ինչի եմ սա ասում, տեսեք, սա էլ է կարևոր։ Փաշինյանը ասաց, որ Արցախի ինքնորոշման անկախության հարցը չի կարող լինի առանց քոչորների, ովքեր այնտեղ ապրել են։ Ստեղ ի՞նչ կա զարմանալու, Ժորժ ջան, ես չեմ հասկանում։ Եթե Արցախում ապրել են, օրինակ, ասենք 90% հայեր, 80-ից 90% եւ 10% ապրել են քոչորներ, եթե լիովին ինտերնացիոնալ օրենքների շրջանակներում Արցախը ռեֆերենդում պետք անի եւ պետք է որոշի ինքը անկախանումը, թե մտնում է Ռուսաստանի կազմ, թե մտնում է քոչորների կազմ, թե մտնում է Հայաստանի, ցանկացած որոշում, դա պետք է արվի բոլոր բնակչության կողմից, չէ՞։ Եթե մենք այդ ճանապարհով, եթե Փաշինյանը ուզում է փրկի Արցախը, ու դա այդ ճանապարհով է ուզում փրկի, որովհետեւ մենք տեսանք Կոսովո, մենք տեսանք Կրիմ, հասկանում եք, այդ է ձևը, ընդհանուր ժողովրդին հավաքում են, չեն ասում, ասենք, դուք հայ եք, դուք եկեք, ձեն տվեք, դուք թուրք եք, դուք ձենք մի տվեք։ Դա ոչ մի ինտերնացիոնալ կազմակերպություն, հələ մակը չեմ ասում, որը ընդհանրապես չի ընդունի։ Չեն ընդունի այդպիսի կողմնորոշում։ Բայց կընդունեն, եթե բոլոր բնակիչները Արցախի սովետական միությունից հետո, որի 80-90% հայ են, գնան ռեֆերենդում ու որոշում կայացնեն, թե որտեղ նրանք պետք է լինեն։ Ու ինչ է կարծում, ինչ կորոշեն։ Կորոշեն, որ քոչորսանի կազմում լինեն, 10%-ը կորոշի, այո, բայց այն 90%-ը կորոշի ոչ։ Այսինքն այդ ճանապարհով հարցի կեսը կլուծվի։ Ինչի կեսը, որովհետև հələ հարց է, արցախցիք որտեղ կուզեն լինեն, կուզեն Հայաստան լինեն, անկախ լինեն, թե Ռուսաստան լինեն։ Հələ հարց է, թե Ռուսաստանը ինչ թույլ կտա կամ կուզի կամ թույլ չի տա կամ չի ուզի։ Դա մի հատ ուրիշ հարց։ Այսինքն հարցը կոմպլեքս է։ Փաշինյանը պայքար է տալի դրա դիմաց։ Հասկանում եք։ Այդ ընթացքում պայքարի ժամանակ որոշ բաներ կա, որ հանրությանը բացատրում է, ասում է, որոշ բաներ կա, չի կարելի ուղղակի ասել, որոշ բաներ կա, չի կարողանում։ Որովհետև ոչ թե չի կարելի, այսինքն հա էլ չի կարելի, բայց ձեռք չի տալիս հայ ժողովրդին եւ Հայաստանին եւ Արցախին։ Բայց այն բաները, որ նա կարողանում է ասել, շատ հանգիստ ասում է։ Ու դա ասեց։ Արցախի առումով մի հատ ճանապարհ կա հիմա, որը ռեալ է։ Դա էտի ինքնորոշման ճանապարհն է։ Ես երբ ես խոսում եմ Արցախի մասին, սա բազմիցս ասել եմ, դա ներկա տարածներն է, ներարիալ Հադրուտ, ներարիալ Շուշի։ Տեսեք, ստեղ լավ քցած, բռնած, մշակած մի հատ պլան կա, մանավանդ ռուսի կողմից, Լավրովյան պլան։ Քոչորը գար հասար միջև Շուշի, այսինքն Հադրուտն ու Շուշին են վերցնել։ Ինչի՞, որովհետև ասենք այդ մասում 90-ականների սկզբին, 80-ականների վերջին, ասենք Շուշիի բնակչության 80-ից 90%-ը եղել է Քոչոր։ Հադրուտինը չէ, բայց Շուշին ու Հադրուտը միասին մեծ ամասնություն է Քոչոր թվերով։ Եթե այդ երկու քաղաքում կամ այդ տարածքում
ռեֆերենդում անեն, ասեն դուք ու՞մ մոտ եք ուզում գնաք, քոչորների թե Հայաստանը ի՞նչ է կարծում, այնտեղ ի՞նչ կասեն այն ժամանակվա ժողովուրդը։ Մեծամասնությունը քոչոր, ասել են մենք ուզում ենք քոչորների մոտ։ Ասենք այդ մտահղացումով ասենք բերե հասցրելա միջևտեղ, որ հանգիստ են, որ այն հին ձևով էլ անեն, շուշին ու բանը կարող են ասենք ինչ որ մի ձև տակից սմսնեն գնա։ Բայց դա չի ստացի, որովհետև Հայաստանը ուրիշ ուղղության վրա է գնում։ Հայաստանը ասում է Նագորնե Ղարաբաղը, այդ սովետի ժամանակ եղել է ներառյալ Հադրուտ եւ Շուշի, թեկուզ քոչորներով հանդերձ, բերեք ռեֆերենդում անեք, բերենք այդ ժողովրդին հետ բերենք փաստականներին, ռեֆերենդում անեք ու տեսնենք որտեղ են ուզում գնալ։ Ու հայերը շատ լավ հասանում են Փաշինյանը, որ դա կանցնի Հայաստանին կամ անկախ կամ էլ Ռուսին, բայց դա արդեն ուրիշ պայքար է։ Վերջին հաշվով քոչորներից օգելա պետք այդ տարածները։ Ռուսի խաղը ստեր մի հատ ուրիշ խաղա, ռուսը մտելա համ քոչորստան, մտելա համ Հայաստան, Հայաստանին դավաճանեց, իսկապես դավաճանեց, դե շահերի հարցը, ասենք ոչ թե չի սիրում կամ սիրում, ա շահերի հարցը դավաճանեց։ Հիմա շատ վատ վիճակի մեջ է Եվրոպա-Ամերիկայի հետ խզված կապերը, Թուրքիայից չի կարողանում փախնել, կախում ունի Թուրքիայից, իսկ Կովկասում մնացել է Քոչորստանը։ Քոչորստանը դա հասկանալով հանդես երկու խաղախաղում, համ Թուրքիայի գիրկը, համ Ռուսի գիրկը, իսկ Ռուսը 3 թե 3 չի առաջորդ այդ Իլյուշի ծնունդներ 60 տարեկան մեծ ամասում Ռուսաստանում տեսնեք ինչ երկելով թակավորի, որ ասում է պատվին երկում էին, փառաբանում էին Իլյուշին, իրանց մոտիկ ընկերը, իրանց նավթային եղբայրը եւ այլն եւ այլն։ Ռուսի խաղը Կովկասում դա պառակտել եւ իշխելնա, որը արվում են բոլոր երկրները, Ամերիկան դա արել է, Հռոմը, մի խոսքով հիմա նա այնտեղ է։ Արցախը կրվախնձորն է, որ պահել է, ասենք ինչ որ մեկը որ խելոք չմնա, ասի քեզնից կվերցնեմ։ Դեմի ի՞նչ է կատարվում Հայաստանի առումով, Հայաստան ուզում է, որ Արցախը լինի անկախ, մաքսիմալ եւ մինիմալը, որ լինի Հայաստան, ասենք գոնե դրանով բավարարվենք, դե ավելի շանսը շատ է, որ անկախ լինի։ Դե Արցախի ժողովրդին էլ հասկանալով, ճանաչելով եւ այլն եւ այլն։ Ռուսաստանը դա չի ուզում։ Ռուսաստանը հիմա տանում է նրան, որ եթե այդ ռեֆերենդումը գա, նրանք ոտի կանգնեն, ասեն մենք ուզում ենք մտնենք Ռուսաստանի կազմ։ Ու դա կանեն։ Հի այս տեմպերով որ գնում, նրանք դա կանեն։ Եվ խոսքը չի գնում մենակ արցախցիների մասին։ Խոսքը գնում է այն քոչորները, որը Շուշի կգան, հետ կվերադառնան։ Նրանք էլ են ասելու մենք ուզում ենք Ռուսաստանի կազմի մեջ մտնենք, չեն ասելու ալ քոչորսնա։ Ու 90%-ից ավել, համարի 100% զենով կասնի Ռուսաստանի կազմ։ Ու մենք վերջնականապես կկորցնենք Արցախը։ Իսկ Իլյուշը չի կորցնի, որովհետև նա Արցախ երբեք չի ունեցել, հիմա էլ չունի։ Բայց այն ժամանակ ռուսերի հետ կգնա, կգա, կմտնի դուրս կգա։ Սա փորձում է Փաշինյանը կանխել։ Հասկանում եք, քայլ առաջին դա նաև որ ինքնորոշման ձևաչափ բերի ՄԱԿ-ի մասշտաբով եւ որ ժողովուրդը կարողանան պոկվեն։ Երկրորդ մասն է, որ հայկական մնա։ Տեսեք, սենց բան կա, Փաշինյանը երբ խոսում էր Շուշիին այդ փախստականների հետ գալու ժամանակ, ասում էին, գիտես ինչ կա, որ փախստականները հետ կան, կապրեն այնտեղ Շուշիում թուրքեր, դա արդեն հայկական չի։ Եթե այնտեղ թուրքեր են շատ ապրում, բա պարզա հայկական չի, ես էլ եմ դա ասում, եթե ասենք ինչ-որ քաղաք անունը հայկական է, բայց սա թուրք են ապրում, դա հայկական չի։ Բայց այն ժամանակ դա ոչ մեկ չեր ընդունում։ Պատերազմից հետո հները ասեցին, բա եթե տես բանկար հողերը պդի տայինք, բերեիր թուրքերին լսնեիր, բայց մնար մեր հայկականը։ Հիմա Փաշինյանը նույն բանն է ասում, ասում է բերենք, լցնենք, որ կարողանան, ասում են, չէ, ի՞նչ, գիտեք ինչ կա, նորից կթուրքացնեք, այդ քաղաքը թուրքական կլինի։ Այսինքն հների առումով, ժողովուրդ ջան, կապ չունի դու ինչ ես ասում, ընդհանրապես կապ չունի, ի՞նչ ասես քո դեմ է։ Լսեք, այսօր այն Սատկած Արդյուս Քշողի ինտերվյուն էր, այսինքն այսօր տեսա,
Հետաքրքիր չեն արդեն դրանց ինտերվյուները, այնտեղ ուժեղ չեմ հետևում, բայց տեսա ասած բան ասում, ասում է Փաշինյանին կարելի է մեղադրել եւ հողերը հանձնելու եւ չհանձնելու համար։ Քոչարյանն ասում։ Եմ որ ասում է այսօր Անձրևա գալու կամ չի գալու։ Եմ որ ասում է ինքը ճիշտ էր, ինքը ճիշտ է։ Ուրեմն ինչ ասում, Փաշինյանին կարելի է մեղադրել եւ հողերը հանձնելու եւ հողերը չհանձնելու համար։ Այսինքն այս մարդու համար կապ չունի Փաշինյանը, տա, չտա, այս մարդը դեմ է, ինքը իր թալանի փրկության հետևից է, ինքը իր կաշվի փրկության հետևից է եւ այլն եւ այլն։ Բայց մենք բոլորս պետք է հասկանանք, որ այդ մարդը Փաշինյանը պայքար է տալի, ու իսկապես պայքար է տալի։ Պայքար է տալի ոչ միայն Հայաստանի բարգավաճման եւ սահմանների համար, պայքար է տալի Արցախի համար, որ չկործանի։ Ու ռուսի պլանը աշխատում է։ Qarabağski klanı planı միջև հիմա աշխատում է։ Հայաստանի հայերի հետ որ խոսում եմ, ռեակցիան որ տեսնում եմ, ասում են Qarabağci քեսի, ենի, նույնիսկ Արցախցին ընդհանուր, բայց Ժորժ ջան, դա չի կարելի անել, հարգելիներս, սիրելիներս, հենց այդ ռուսի եւ նույնիսկ այս քոչորների, այս քոչիկների ուզածն է, որ մենք Հայաստանի հայերը եւ սփյուռքը թշնամանա Արցախյան հայերի հետ։ Իրար չսիրենք ու Արցախյան հայերին եւ Արցախի արցախցիներին այդ Ղարաբաղի կլանի մասին չեմ խոսում, դա մի հատ փոքրամասնություն է։ Արցախցի ժողովրդին մենք մղենք դեպի ռուսը։ Տեսեք, իմի խոսակցություն կա, ասում են որ Հայաստանը թող փող չտա Արցախին, բան չտա։ Բայց Ժորժ ջան, եթե Արցախին մենք չենք ուզում փող տան կամ չենք ուզում Արցախը, բայց 30 տարի է ի՞նչ պատերազմը։ 10000 հոգի զո առաջի պատերազմի, ստեղ 4000 զո, բայց իմաստը ո՞րն է, եթե ասենք մենք հասկանալա պետք, որ եւ Արցախը, եւ Սյունիքը, որ Արցախի շարունակությունն է, դա ուղղակի էական կարևորություն ունի Հայաստանի հայի եւ Հայաստանի ընդհանրապես հայի համար, Հայաստանի համար։ Նրանք ովքեր չգիտեն, ես ձեզ ասեմ, Ժորժ ջան, այս ապագան ջրի մեջ է եւ մետաղների մեջ է։ Նավթը վերջանում է։ Դու կարծում ես, այս Ադրբեջանի պատճառը, ամենամեծ պատճառը պատերազմի եւ այդ հողերը հետ բերելու եւ այդ Զանգերու ձորի հարցը, կարծում ես, դա իսկականից գլխավոր պատճառը այդ ճանապարհն է։ Չարաչար սխալվում ես։ Արցախը աշխարհի ամենահարուստ տեղերից մեկն է։ Երբ խոսում ենք Արցախի մասին, իսկ ավելի հարուստ աշխարհի տեղերից մեկը, եթե ոչ ամենահարուստը, դա Սյունիքն է։ Նրանք ովքեր չգիտեն, ասեմ, Սյունիքում պարունակվում է աշխարհի բոլոր մետաղների, բոլոր կարևորագույն մանավանդ մետաղների 6.5-7.5%-ը։ Պատկերացնեք ինչ ահռելի չափսերի մասին է խոսքը։ Ուրանը, պղինձը, ալյումինը, դա արդեն գիտեք, բայց յուրահատուկ մետաղների այնտեղ պահվածներ կա, որ Ռուսաստանը այդքան ահռելի մեծ է, Ռուսաստանում այդքան չկա։ Համ Ռուսաստանն է դա հասկանում, համ Ադրբեջանն է հասկանում, համ Թուրքիան, համ Պարսկաստանը հասկանում, մենք բոլորը աշխ ունեն այդ կտորի վրա։ Ու այդ կտորը պահելու Թեկուզ Արցախի միակ բանն է, որ Հայաստանը պահի նրանց։ Թե չէ կտրելու են, կոտկտոր կտոր տանելու են։ Արցախը եթե գնաց, օրինակ Ռուսաստանին, հաջորդը ո՞րն է լինելու, հասկանում եք դուք Ժորժ ջան։ Սյունիքի վրա են կոնսենտրացիան կենտրոնանալու։ Արցախը պահելա պետք։ Արցախցին հայա, ոնց որ գյումրեցին, երևանցին եւ այլն եւ այլն։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դա է վերջնակետը։ Պետք է լինի մարզերից մեկը։ Իսկ եթե Արցախում կան թալանչիներ եւ նրանք այո կան, ես դες բազմիցս ասել եմ, հիմա ում ուզում են բռնեն, նստացնեն, բանանեն, փախտում Արցախ ու ազատ անկախ իր համար ապրում է։ Արցախը պիրատների նավահանգիստ է դարձել։ Ինչ գիժուխելար կրիմինալ կա գնում այնտեղ իրան լավ ազգում։ Բայց դա կամաց-կամաց կփոխվի։ Ես վստահ եմ, որ Փաշինյանը իր այս պլանները ունի եւ կփոխի։ Ուղղակի հասկանալ, ըմբռնել եւ ամենակարևորը գոնե այդ հարցում չխանգարեն։ Տեսեք,
Արցախի բանը մի բան եմ ասեմ ձեզ։ Մի հատ շատ լավ լուր լսեցինք 2-3 օր առաջ, որ կորած զինվորներից մեկին գտել են։ Ժողովուրդը ուրախացան, շատ լավ էր։ Բայց պարզվեց, որ ոչ զինվոր էր, ոչ էլ կորած էր։ Ուղղակի սպանության մեջ մեղադրվող մի անձ, իր պապան գնացել էր միլիցիայություն, ասել էր տղես գնացել է կռվելու, չկա։ Ու սպանության տակ սենց սղացել են, գնացել են։ Պարզվեց երևի Հայաստանում է, բռնեցին։ Բայց դու գիտեք, քանիս է և քանիսն են երկրից փախել։ Տենց սպանության մեջ կասկացվող, որը 10-20 տարի պետք է նստի, կամ ուրիշ կրիմինալ հարցերում։ Ես դու գիտեք, քանիսն են Արցախում փախել ու նեղ ապահով նստած են։ Որովհետև Արցախի ինչքան էլ համագործակցի Հայաստանի հետ, մենք տեսանք Արայիկի պատասխանը Փաշինյանին։ Բա մենք Արցախցի ենք, մենք ենք որոշում, մենք սենց։ Մենք շատ լավ գիտենք, որ Արայիկի գրածը չի, Վիտալիկի ավելի շատ գրածնա, բայց այդ ներքին պայքարը Հայաստան Արցախ, Արցախի մաքրումը ու ավելի Հայաստան բերումը, դա էլ է տեղի ունենում։ Ուղղակի մենք որպես քաղաքացի չպետք է օգնենք հներին, չպետք է թշնամանանք եւ թշնամասնենք հայերին Արցախցու դիմաց եւ Արցախցուն հայերի դիմաց։ Արցախցուն հայերի դիմաց թշնամանքն էլ միաժամանակ ընդեղ է արվում։ Ինչ վատ բան կա ասում են Փաշինյանի մասին ու Հայաստանի ժողովրդի մասին։ Իմ ծանոթները Արցախ գնացող գալացողները ասում են Արցախցի ժողովուրդը չեն սիրում Հայաստանի ժողովրդին, Հայաստանի ժողովուրդն էլ չի սիրում Արցախի ժողովրդին։ Ապուշություն, ասենք հասկանում եք, ռուսի ու թուրքի ուզածը անում ենք մենք հիմա։ Երկու կողմն էլ։ Սա պետք է փոխվի, ժողովուրդ ջան, խնդրում եմ, ուշադիր եղեք, սիրեք, հարգեք միմյանց, կապ չունի ինչ որ մեկը գորիսեցի է, ղափանցի է, արցախցի է, ինչ կապ ունի հայը որտեղից է։ Կարևորը մարդու լավ ու վատ լինելն է։ Ինչ վերաբերվում է կլաններին, այդ կլանների հարցը կամաց-կամաց լուծվում է։ Սրանք, որ հիմա խլվում են, նրանից է, որ հասկանում են, որ սահմանադրական օրենքն էլ արդեն փոխվում, դատական համակարգն էլ արդեն փոխվել եւ փոխվում։ Սրանք էլ տեղ չունեն գնալու։ Այս Քոչարյանի ինտերվյուից մի 3 դրվակ, այտենց հետաքրքիր կար, որը աբսուրդի եզրին էր, դրանք եմ ազնացրել։ Մեկը հենց այդ էր, որ նա ասում է Փաշինյանին կարելի է մեղադրել հոգեր անձնելու եւ չանձնելու համար։ Ասացի, այսօր տաքա կամ ցուրտ է։ Ոնց է լինի, մեկը ինքային որ ասում է ճիշտ է, այդ ձևով են իրանք շարժվում։ Երկրորդ այն է, որ Հայաստանը դադարել է լինել ժողովրդավարական պետություն։ Իա, իրոք աշխարհում ավելի շատ, ժողովուրդ ջան, մի հատ հարց տամ ձեզ, աշխարհում ավելի շատ ժողովրդավարական երկիր ներկայությամբ կա, քան Հայաստանը։ Որ ով ինչ ուզում է ասում, ով ինչ ուզում անում է, ժողովուրդը, տեսեք, այն մի պնտրություններին տեղական ընտրություններին, տեսակ ավականի հարցը Երևանում թեկուզ, ավականն է որոշում, ոչ թե մի հոգի կամ ինչ որ։ Հայաստանի նման հիմա ժողովրդավարական երկիր, ու սա ես չեմ ասում հպարտությամբ, ուղղակի իր վատ կողմերն էլ սա ունի, ես ձեզ ասեմ, եթե 5 երկիր կա աշխարհում, ամենա ժողովրդավարական երկրներից Հայաստանը հիմա դրանցից մեկն է։ Ու ես նորից եմ ասում, չեմ հպարտանում, որովհետև դա էլ իր վատ կողմերը ունի, ու ինչ դիժու խելար կա, ինչ ուզում անում են, չափից դուրս է, էլի սենց ասեմ։ Բայց ասենք այս մարդը ասում է Հայաստանը ժողովրդավարական չի, որովհետև ինձի բռնում տանում են բանտ մարտի 1 անելու համար, հոկտեմբերի 27, բայց ի՞նչ էր սպասում, պարոն Ռոբերտ, ուզում էր քեզ ասեն արես տեղ այդ գողացած միլիարդները դու մարդը սպանելը թալանը իր ասել արի վայելի, դա ճիշտ են անում, դու դատարանից տուն պետք չգաս, դատարան կամ բանտ, դատարան բանտ, այդ երկուսի միջև է քո ընտրությունը, ուրիշ դրանից շատ բան չկա։ Երրորդն էլ, որ առանձնացրել եմ, որևէ ողջամիտ մարդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չի չեղարկի։ Լսեք, էս էլ այդ բանի պատմությունն է, որ ասում է կարելի է մեղադրել հողերը տալու եւ չտալու մեջ։ Սրանք ասում են նոյեմբերի 9-ը դա
Շատ վատ բան է այդ փաստաթուղթը։ Բոլորն են ասում, դաշնակները իրենց տենց ճղում են, ասում են բան է։ Դավաճանը հանձնեց հողերը, պարտվեց, պարտված է, հայ ազգը պարտված է այդ դոկումենտով, այդ թղթով։ Մենք իրանք ասում են, այդ թուղթը հայոց պատմության մեջ պարտություն շատ վատ չպետք է լինի, պետք է չեղարկենք եւ այլն եւ այլն։ Նրանց ոժդը եւ շեֆը եկավ ասաց, որ որովե ողջամիտ մարդ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը չի չեղարկի։ Իրանք էլ են շատ լավ հասկանում։ Ժողովուրդ ջան, հիմա որ ասենք Նիկոլը գնաց, հները եկան, ինչ է փաստաթուղթը 9-ի չեղարկելու են ու գնալու են կռիվ անելու, չեք կարծում։ Ոչ մի բան, ոչ թե չեղարկելու են, մի 5 հատ էլ ստորագրելու են այդպես թուղթը ավելի վատ, սա նվիրելու են ռուսերին։ Ինչի մասին է խոսքը։ Ուղղակի հենց ցավալի սա է, որ սենց մարդիկ, որ ինքը ասում է, ես գործադիր մարդ եմ, որ ինձ դիր չեմ։ Ինքը ուղղակի աշխատանքը տես չկա, խոսալ, ոսալ չկա, գալիս է ելույթ ունենում։ Ու ամեն անգամ ելույթ ունենալուց վարի է տալի ինքը իրան։ Այ մարդ Ռոբերտ Սիդրակովիչ խելոք նստի տեղը տելի։ Ինչա քեզ հա վնաս ես տալի, որ ի՞նչ անես։ Civic AM-ը նորությունների, մի քիչ այտենց ժողովրդավարական քո Փաշինյանական լրատվականա, մերժել են որ գնա այնտեղ։ Էն էլ ինչի՞, ասելա գնալու եմ հարստամ, թե դու հայր մերը կարաս ասա, գիտես թե չէ։ Ախր պարոն Քոչարյան, մենք բոլորս էլ գիտենք, որ դու հայր մերը ոչ թե չգիտես, դա դու կարաս սովորես։ Ոքի քեզ ուզում արտասանես, որովհետև դու ես վստահությամբ եմ ասում ձեզ, Ժողովուրդ ջան, պարոն Քոչարյանը նա քրիստոնյա չի։ Հասկանում եք։ Կադրերը մենակ չի, որ նա չի խաչակնքում բան։ Այս մարդը քրիստոնյա չի, ի՞նչ է ուզում այս մարդուց։ Կանգնած այնտեղ, կողնդ տերտեր են հաբերում կանգնացնում։ Այ մարդ, այդ տերտերին եմ հիմա խոսքս ուղում։ Դու ի՞նչ գործ ունես այդ մարդու կողքին, որը քրիստոնյա չի։ Մի հատ խնդրանք ձեզ, Ժողովուրդ ջան, այսօրվանից բոլոր լրատվականներին էլ եմ խնդրում, իմ ընկերները, ովքեր լրագրող են, լրատվականներում աշխատում են, բոլոր հարցերը, ուղղությունները բոլորը տարեք դրա վրա, որ հարցրեք Ռոբերտ Քոչարյանին, որ հայր մերը ասի, ածեց նաշը իր ասածով, ասեք թե մի հատ ասի կրկնի, նա չի անի դա, դա պրինցիպի հարց է, հասկանում եք, սա մի հատ ուրիշ, տեսեք, ես բազմից ասել եմ, ես չեմ ասում նա մուսուլման, ես ուրիշ բան եմ ասում, սա քրիստոնյա չի։ Այդ քրիստոնեական լավ բաներով գալիս է տերտերին կողը կանգնացնում նրան, բայց դա նա ձեզ խափում է։ Բոլոր մարդիկ, ովքեր Քոչարյանին կհանդիպեն, հնարավորություն կունենան հարց ուղեն, ասեք թող հայր մերը մի հատ ասի, ու կտեսնեք, որ նա կմեռնի, բայց չի ասի։ Ես գիտեմ ինչի չի ասի, բայց դա ես չեմ ասի սենց։ Ասեք, փորձեք սրան հայր մերը ասել տակ։ Կտեսնեք, որ դա այն կարմիր գիծն է, որ նա երբեք չի անում, չի անի։ Հասկանում եք։ Ու այսպիսի մարդիկ առաջնորդում են սևերին, այո, Հայկոյի ականջը կասի, կասեն սև, որտեվ սրանք սև ուժերին են ներկայացնում, հասկանում եք։ Սա էլ սենց, Ժողովուրդ ջան, երևի չեմ չափազանցնում, եթե ասեմ, որ այս եթերը տարվա ամենակարևորագույն եթերներից մեկն է, որում մենք պետք է հասկանանք գլխավոր մեսեջը Փաշինյանի, որը բառացի համարյա եկավ եւ ասեց, որ հողերը ծախել են։ Տեսեք, միջև այս բոլորը ասում են հողերը ծախել են, թեկուզ հները, բայց այս մարդը փաստացի է ասում, հասկանում եք։ Այս մարդը չի ասում հողերը ծախել են, եկան, ասում է հողերը ծախել են, բացատրում է ոնց, ասում է իրանք կարծում եմ մոռացել են սենց բան գրեն, այս թվին հանձնել են ստեղ, այդ թվականով, թղթերով, դոկումենտներով, երեք հատ այս մարդը ասում է։ Ստեղ ինչ կա չհասկանալու։ Հիմա հարց է ծակում, նրա քայլերը որն են լինելու, միջև հիմա որն է եղել եւ ինչ անելու, դա իհարկե հանդրային չի, ամեն բան չի, որ կարողանա հանդրային գա ասի, ունքը դզելու փոխարեն աշկը կհանի ու դա պետք է նա չանի,
ես քաղաքական գործը չի, առաջնորդի գործը նաեւ որ այն բաները որ պետք է ասումա, որը պետք չի ասում։ Մենք պետք է ընդունենք դա։ Ժորժ ջան, պետք է ընդունենք, մենք իսկապես բարեբախտաբար ունենք շատ ազնիվ, մտովի եւ հոգովի բարձր զարգացում ունեցող վարչապետ, որի համար ես ինքս շատ գոհ եմ եւ շնորհակալ եմ Աստծուս, որ այդպիսի մարդ է մեզ նվիրել։ Հայ ազգը ունի հիմա այդ մարդը, որը պայքարում է հայ շահերի համար, Հայաստանի շահերի համար։ Շատ ուրախ եմ դրա համար։ Ժորժ ջան, այս ընթացքում սա միշտ այսպես է եղել, մանավանդ հունիսի 20-ից հետո, այս ընթացքում, որ մենք խոսում ենք լավ է, վատ է, այս թեման է թեման, ձերբակալումները շարունակվում են, դատական նիստերը ավելի բարեկիրթ երկրների դատական նիստերին են նմանվում, վճիռներն էլ եւ այլն էլ։ Այսօր ազգային պատգամավոր Հակոբ Ասլանյանի հայոյաց քաղաքացին պատժվեց 200 000 դրամ տուգանքով։ Այսինքն ըստ մոտավորապես 400 դոլարի տուգանքա դրվել այդ մարդու վրա, որը շատ լավ է։ Ասենք մեր մոտ Եվրոպայում սենց բան են ասում, ասում են ինչ որ մեկին ուզում ես պատժես, տան նստացրու։ Եթե ուզում ես ավելի վատ պատժես, իրան ֆինանսական պատժի։ Հասկանում եք։ Մի երկրում, որտեղ բարեկեցիկ է կյանքը, բանտերում նույն բանն է։ Ես ունեմ ընկեր նստած է բանտում։ Հոլանդիայում։ Շատ լավ անձնավորություն, որպես մարդ լավ անձնավորություն, հայ, իսկապես լավ մարդ։ Թե հիմա ինչի է նստել, ոնց է, դա մի հատ ուրիշ պատմություն է։ Ես գնում եմ իր մոտ, ասենք, այն բաները, որ ընդեղ կա, ուտելիքից բռնած, մի խոսքով, կոմպյուտերների խաղերը, որ խաղում են, սպորտի ժամանակը, եւ որ ասում եմ, մեկ-մեկ ուզել ես գալիս, ես էլ գնամ ընդեղ նստեմ, այնքան լավ է, ասենք, վիճակը, որ հասկանում եք, հոլանդացում բանտ նստելուց չես վախացնի, որտեղ բարեկեցիկ երկիր է, բանտն էլ է բարեկեցիկ, բայց կվախացնես իրան ֆինանսական վնաս տալուց։ Հասկանում ես, ինքը Հոլանդիայում ապրի ստեղ, լավ երկում ու փող չունենա։ Գիտեք դա ինչքան վատ բան է։ Գիտեք ինչ մի հատ ահռելի վատ բան է, երբ դու ինչ որ միտեղ ապրում ես, բոլորը ուտում, խմում, ուրախանում են, բայց դու փող չունես ու դես խմես ուրախանաս։ Դրանից վատ պատիժ մտովի չկա։ Ու դա արվում է ստեղ։ Հայաստանում դա շուտով կլինի։ Հիմա Հայաստանում ինչ որ մեկին ասես 1000 դոլար տուր կամ գնա, օրինակ մի ամիս նստի, ասի գնա մի ամիս նստեմ, որովհետև այդ մի ամսում 1000 դոլարով չեմ աշխատելու։ Հասկանում եք, բայց ժամանակը կգա, որ Հայաստանում կսկսեն մարդիկ, ոչ ժամանակներում, չեմ ասում 20 տարի, այնի լրիվ արդեն սկանդինավիա վիճակը լինի 19 տարուց, բայց հիմա մի քանի ամիս, տարի, տարի ու կես, երկու տարի հետո Հայաստանում միջին աշխատավարձը կլինի 1000 դոլար։ Ես ձեզ վստահեցնում եմ, Ժորժ ջան, 1000 դոլար ստացող մարդը, եթե նրա ձեռքից արդեն 500, 1000 դոլար ձեռքից վերցնում ես ու բոլորը ունեն, ասենք, աղքատությունը քիչ է, այդ մարդը իրան շատ վատ կզգա։ Ու ես ձևով, ես պատժելու ձևով, ասենք, ես 200 000 դրամի եւալ, դա շատ լավ է։ Սա իհարկե չի վերաբերվում Ռոբերտ Քոչարյանն անկաններին, այդ տեսակներին, այդ շատ փող ունեցող, բայց դրանց տուգանք էլ չեն տալ, դրանց փակում են։ Ու ճիշտը դա է, պետք է փակվեն նրանք։ Բայց դրամական տուժ տալը, դա շատ հոյական բան է։ Սրա մասին ի միջի այլոց տարվա սկզբում եմ խոսացել, բացատրել եմ, որ այնուամենայնիվ Ֆինլանդիայում կա սիստեմ, որ ասենք, եթե դու արագ ես քշում մեքենան, քեզ չեն տալիս, ասենք, 100 դոլար, 200 դոլար կամ եվրո, այլ քեզ տալիս են տոկոսայինով քո աշխատավարձի։ Եվ Նոկիայի տնորեններից մեկը այնտեղի արագ էր քշել, իրան շտրաֆ էին տվել 100 000 դոլար, եվրո։ Ու բողոքում էր, որ ինչի էս քան շատ, որովհետև տոկոսայինով, ասենք, դա քո աշխատավարձի 80%-ն է։ Ընդ շտրաֆը գրած է, քո ամսական աշխատավարձի 80%-ը պետք է տաս, եթե արագ քշես։ Ու այդ համակարգն էլ կա, ու դա գործում է, Ֆինլանդիայում կա, Ժորժ ջան։ Ես չգիտեմ Հայաստանում դա կկիրառվի, թե չէ, որովհետև ես կարծում եմ աղքատ
մարդուն, ասենք այն մարդը, որ փող ընդհանրապես չունի, $400 շտրաֆ տաս, նա մեկա չի կարող այդ փողը տա։ Բայց եթե տոկոսայինով, տաս ասենք ինչքան քիչ ունի, այդքան քիչ մուծի, դա ավելի մարդկային իմ կարծիքով մոտեցում է եւ մանավանդ այդ Հայաստանում այն լղպորած, այն երեսառած, այն լկտի մի փոքր մասակա դրանց ավելի լավ ձևով կարելի է նեղել։ Ուրեմն, Ժորժան, ես տեղադրեցի իմ Facebook-յան էջում մի վիդեո, որը ցուցադրում է, թե ինչպես են ինժեներական աշխատանքներ տարվում Հայաստանում եւ սահմանամերձ մարզերի այդ սահմաններում Քոչ Ռուստանի։ Ու այո, ես պետք է ասեմ, որ ինժեներական աշխատանքները ավելի մեծ մասշտաբներով սկսել են եւ կամաց-կամաց կշատանան։ Սա ուղղակի ժամանակի հարց է, որոշ ժամանակ դա կանգնած էր եւ դա կամաց-կամաց առաջ է գնում։ Եվ այն պոստերը, որը սարքում են, արդեն հարմար ձևով են սարքում։ Իհարկե, sense բան չկա, Ժորժան, որ Հայաստանն է, տեսեք ամեն անգամ ասելով ձեզ ասում եմ, որ այնպես չի, որ Հայաստանում ամեն ինչ գույնս գույն է, ամեն ինչ լավ է, մենք էլ խնդրեմ չունենք, հարցը դրանում չի։ Հարցը դրանում է, որ առաջ գնանք։ Ու այդ առաջ գնալը sense ուղիղ չլինի կամ ներքև մի փոքր վերև։ Այսպես վերև գնալ այդպիսի հեքիաթներին ես չեմ հավատում, որ այսօր քնենք վաղելնենք, տեսնենք սահմանները պատրաստած են։ Գիտեք ինչի, որովհետև ձմեր պապին չի սարքում սահմանները։ Սարքում ենք մենք բոլորովս։ Իսկ մենք ոչ աստված ենք, որ շուսուրբ ենք, ոչ էլ ձմեր պապի ենք, կամաց-կամաց սարքում ենք։ Ուրեմն սահմաններից խոսացինք։ Եթե լավ հիշում եք, ես ձեզ մոտավորապես 3 շաբաթ, 4 շաբաթ առաջ ասել էի, որ Պարսկաստանը դիվանագիտության իր ուժեղ լինելու հետևանքով ճանապարհներ է գտնում Պարսից ծովից, հնդկական ծովից դեպի վերև, դեպի Եվրոպա գնալու համար։ Հայաստանի ճանապարհը դա պլան Ա-ն է, դա առաջնային ճանապարհն է, որը Պարսկաստանին ամենաշատ ձեռք է տալիս։ Այսինքն հստ Հնդկաստանից նավերը գալու են Պարսկաստան, Պարսկաստանից բարձանալու են Հայաստան, Վրաստան, ծով անցնելու են, գնալու են Բուլղարիա, բայց Եվրոպան որոշեց, որ Ուկրաինայով տանի, որ Ուկրաինային էլ օգնի, դա առաջնական պլանն է, որը դեռ գոյություն ունի։ Բայց երկրորդ պլան առաջ քաշեցին նրանք, որը գալիս էր Քոչ Ռուստանի կողմից եւ ինչ որ պանիկա ստեղծվեց։ Մերոնց մոտ ասեցին, տեսակ Պարզապես մեր շանսը վերջացավ Սյունիքից ճանապարհ դեպի վերև չի լինելու։ Բացատրեցի, որ դա այդպես չի։ Պարսկաստանը պրիմիտիվ ձևով չի մտածում, որ կամ սպիտակ եմ, կամ սև եմ։ Պարսկաստանը պետք լինի 20-ը ճանապարհ կգծագրի, վերջում կօգտագործի նա ինչ որ ուզում է։ Հայաստանը համար առաջինն է։ Երկրորդը Քոչ Ռուստանի ճանապարհով։ Ու այն ժամանակ ասացի, որ չզարմանաք, եթե ճանապարհ նույնիսկ բացեն Թուրքիայով։ Ու այո, մի քանի օր առաջ այդ ճանապարհը բացել են։ Պակիստանից չբարձացել է վերև, Պարսկաստան բարձացել է Քոչ Ռուստան, բարձացել է Թուրքիա ու միջև Թուրքիայի մեջտեղներն է հասել։ Այսինքն պլան Ս-ն նույնպես ներկայ է գոյություն։ Բայց սխալվեք, պլան Ա-ն կա եւ դա Պարսկաստանի ամենակարևոր դրուֆն է, թեկուս Քոչ Ռուստանի, թեկուս Թուրքիայի, թեկուս Պակիստանի դիմաց, որը նրա պոտենցիալ թշնամիներն են, եւ նա դա կօգտագործի, երբ որ ժամանակը գա։ Միչեվ դա նա նրա շանսերը մեծացնում է։ Պարսկաստանը հզոր երկիր է, նա հայերից կախում չունի, ասեմ ավելին, հայերի լինելը չլինելը դա Պարսկաստանի համար մեծ հաշվով բան չի փոխում, եթե նրան Հայաստանը ձեռք չտա, ոտով կանցնի Հայաստանի վրով կգնա։ Ինչի մասին է խոսքը։ Ես սրա մասին բազմիցս ասել եմ։ Հայաստանը ունի միայն եւ միայն մեկ զինակից եւ ընկեր եւ անշահ մի խումբ, որը նրան միշտ կօգնի, դա Սփյուռքն է։ Իսկ Վրաստան, Պարսկաստան, Ուկրաինա, չգիտեմ, այստեղ այնտեղ շահերի հարց, Ժորժ ջան։ Ճիշտ է, Սփյուռքն էլ շահ ունի, ամենտեղ կա շահ, բայց մեր շահը փողի եւ
ասենք բանի վրա չի որ ինչ որ բան ստանան, դա զգացմունքային շահն է, այդ հայրենիքի շահն է, այդ գաղափարի շահն է, որ մենք ունենք գաղափար Հայաստան ու մենք պետք է ուկնենք Հայաստանին, հասկանում եք, մնացած դեպքերում բոլորը փողի հետ է կախված։ Եվ սա մի անգամ էլ եմ ուզում կրկնեմ, մինչև եթերը վերջացնեմ, Սյունիքը եւ Արցախը շատ ուժեղ կապ ունեն իրար հետ։ Սյունիքը ամենակարևոր աշխարհի տեղերից մեկը, ոչ միայն այդ իր սիտուացիան, որտեղ ինքը ընկած այդ կապը, այդ գիծը, հասկանում եք, այդ կարևորագույն, այլ Սյունիքը մի հատ աշխարհի ամենահարուստ մետաղներով եւ ջրային ռեսուրսներով եւ այլն ամենահարուստ տեղերից մեկն է։ Երևի թե աշխարհի ամենահարուստ, եթե չափսով վերցնես, սա ուղղակի մի հատ ահռելի հարուստ տեղ է։ Ու ցավը գիտեք ինչու՞ է։ Սյունեցիք, հենց արցախցիք էլ, բայց սյունեցիք ապրում են, այսինքն աշխարհի ամենահարուստ տեղը, բայց չեն համարվում նույնիսկ Հայաստանի ամենահարուստ բնակչությունը։ Տաներն էին նայում Սյունիքում, ասենք այնտեղ Գորիս, Կապան եւ այլն եւ այլն, ու համեմատում էին Երևանի հետ, ահռելի տարբերություն, ջրի գին այնտեղ, թանկ Երևանում։ Բայց սա էլ չի ասել ձեզ, որ Երևան թե Սյունիք, որն է ավելի կարևոր Հայաստանի համար, ու ես ձեզ վստահեցնում եմ, Սյունիքը Հայաստանի համար ավելի կարևոր է, քան թե Երևանը։ Բացի այն փաստը, որ մայրաքաղաք է, եւ բացի այն փաստը, որ շատ մարդ են ապրում Երևանում, այնտեղ ոչ մի բան չկա։ Վստահեցնում եմ ձեզ, Սյունիքում կա այն, ինչ որ ապագա կբերի Հայաստանին, դա իմացել է Անդրանիկը, դա իմացել է Նժդեհը, դա իմանում է Փաշինյանը, դա իմացել են ու թալանել են հները, լիսկա, միսկա, հասկանում եք, իսկ Արցախ այն երաշխիքն է, ես էլ իմացեք և հիշեք, մինչ այն ժամանակ, որ կա Արցախը, կլինի Սյունիքը, չլինի Արցախը, զբաղվելու են Սյունիքի հարցում, պահեք Արցախը, մի վանեք ձեզնից, արցախցիների դեմ դիմաց ավելորդ լարում մի ստեղծեք, նույն արցախցիներին է վերաբերվում, այդ Ղարաբաղի կլանին մի թողեք, որ ձեզ իշխեն, մի թողեք, որ ձեզ թշնամասնեն հայերի դիմաց, հայը ձեզ երբեք չի թողնի, որովհետև դուք էլ եք հայ, որովհետև ձեր եղբայրն ու քույրերն են, ես երբեք արցախցուն մենակ չեմ թողնի, որովհետև նա հայ է, ես Հայաստանի հային երբեք մենակ չեմ թողնի, որովհետև նա Հայաստանի հայ է, ամենատուժված հայերից մեկը, ոչ թե ինչ եմ ասում մեկը, որովհետև արցախցին ինչ որ միտեղ ազնիվ արցախցին աշխարհի ամենատուժված հայրն է, վստահեցնում եմ ձեզ, իսկ Հայաստանի հայը պետք է լավ ապրի, որտեղ դրա մեջ է փրկությունը, երբ Հայաստանի հայը լավ ապրեց, բարեկեցիկ կյանքով, Հայաստանը լավ եղավ, բոլորս կհանգստանանք, էլ դուք չեք գալու, ասենք ես մտնենք ինտերնետ, ասենք մի լքեք երկիրը, կամ ասենք երեխա ունեցեք, որտեղ դա արդեն տեղի կունենա, իսկ հիմա դատարկ խոսքերով դիմել, ես մի հատ նկար տեսա, ասենց տարածում են, որ մայր հայրենիքի այդ արցանը, մայր Հայաստանը, ասես թուրը դրելա ներքև, մեկն էլ ասում ա կդզվես, հետո հետ կգամ, ժորժ ջան, այդ կդզվես հետ կգամը, դա արդեն 30 տարի ա սենց, հենց դրա համար ասում ենք, բերեք նենց անենք, ոչ թե կդզվես հետ կգամ, բերեք դզենք, որ ուզած չուզած հետ գա, լավ Հայաստանը, եթե լավ լիներ, սենց ասեմ, հայերը Հայաստանից կգնային, իհարկե ոչ, Հայաստանը եթե լավ լիներ, Պարսկա հայը իմ նման, Սիրիա հայը ուրիշ տեղ կգնային, իհարկե ոչ, բոլորը կգնային Հայաստան, կերե, թարանե, վարի են տվել երկիրը, դա ասում են եկեք, էստի համեցեք, լավ ուր գան եք ժողովուրդը, ես չեմ ասում մի գնացեք, բայց միաժամանակ ասում եմ բերեք անենց սարքենք ես երկիրը, որ բոլորը հետ կա, բոլորը այնքան հետ կա, որ էլ տեղ չլինի, ասենք գիտեք ինչ կա, Արցախում տեղ կա, մի կես միլիոներ տարենք տեղադրենք Արցախ, հասկանում եք, Արցախի բնակչությանը նայում ես ես վերջի 25-30 տարվա մեջ լացել է գալիս է, ու են նույն մարդիկ, որ թալանում երկիրը պարակում են, ասում են եկեք, ինչի չեք գալիս, ինչ ա կատարում, ես ու են գնում,
Լատես չի աշխատում, ժողովուրդ ջան։ Այդ դրա համար նորից եւ նորից կրկնելու եմ, հիմա էլ կրկնեմ, Հայաստանի հայը լավ պետք է ապրի։ Հայաստանի հայի կյանքը պետք է բարելավի, բարեկեցիկ կյանքով ապրի։ Երբ դա տեղի ունեցա, բոլոր համայն հայության խնդիրները կվերջանան, ժողովուրդ։ Մինչև 2022-ի մենք նորից մի անգամ կապի մեջ դուրս կգանք, բայց մյուս եթերի ժամանակ ես կամփոփեմ 2021 թվականի մեր ավելի դրական ձեռբերումները Հայաստանում եւ Հայաստանից դուրս եւ այդպիսով կեզրափակենք 2021 թվականը, երբ ես ձեզ ասում եմ, որ դեր հաղթանակներ լինելու են։ Եվ դեր սպասելիքներ կան, դեր բաներ ենք իմանալու, սա դրանցից մեկներ, ոչ թե մեկ ամենակարևորագույններ, որը Փաշինյանը մեզ նվիրեց 2000 թվականին ծախել են Արցախը։ Դա հաղթանակ չի, հաղթանակը նա է, որ մենք դա հասկանում ենք, հաղթանակը նա է, որ հիմա դրանով զբաղվում է ու փորձում է այդ 16 թվականի այդ իլեգալ անօրինական է ծախելը, փորձում է դեմը առնի այդ մարդը, փոխի եւ ինտերնացիոնալ հարթակներում Հայաստանի վիճակը բարելավի։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում եւ հարգում եմ, թող որ Աստված ձեզ օրհնի, թող որ Սուրբ Հոգին ձեր ընտանիքների մեջ լինի, թող որ Սուրբ Հոգին ձեզ առաջնորդի, մնացեք բարով, միշտ նոր հանդիպում, սիրում հարգում եմ ձեզ։